Սիրելի հայրենակիցներ, նախ ուզում եմ հանրադառնալ այսօրվան։ Այն ինչ որ դուք այսօր առավոտյան արեցիք, հրաշալի էր, սա իրական անազանցյան ակցիաների շղթան։ Մենք ունեինք այսօր առավոտյան քաղաքում ձևավորված շուրջ 60 խումբ, ովքեր ժամը 8-ից սկսած մինչև 11:30 շրջափակեցին փողոցները, կասեցրին երթևեկությունը, կատվածահար արեցին մայրաքաղաքը և ցույց տվեցինք, որ ժողովուրդն է իրադրության տերը։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մի լուր ստացվեց, որ ոստիկանության ամբողջ համակարգը պարգևատրվել է։ Նիկոլը փորձում է վարձահատույց լինել ոստիկանությանը, որպիսի իր իշխանությունը պահի։ Դիմում եմ ոստիկանությանը։ Տղեք, Նիկոլը ուզում է ձեզ գնի, ուզում է շողոքորտի, ուզում է գումարով ձեզ ներգրավի իր ապօրինի գործունեության մեջ։ Մի տրվեք այդ խելագարի ապօրինի հրահանգներին։ Իսկ եթե ձեզանից ոմանց ինքը երաշխիք է տվել, որ արեք ինչ ուզում եք, միևնույն է չեք պատժվելու, ինքը ձեզ խաբել է, ինքը չի լինելու, հետևաբար մի ներգրավեք այդ ապօրինի բռնաճնշումների մեջ։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի նորանկախ պատմության մեջ նման դեպք չի եղել ոնց որ այսօր։ 3.5 ժամվա մեջ պաշտոնական տվյալներով ձերբակալ բերմանը ենթարկվել 414 հոգի, բայց իրականում թիվը մոտ է մոտ 600-ի։ Էսա ժողովրդավար իշխանությունը, էսա Հայաստանի իրական պատկերը, բայց բաժիններում, քաղաքի բոլոր վայրերում հնչում էր հետևյալ կարգախոսը. Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, առանց Նիկոլ Հայաստան։ Էս էր այսօրվա մայրաքաղաքի մթնոլորտը և իրականությունը։ Նաև հիշեցնեմ, որ արդեն ոստիկաններ կան, որ իրենք իրենց վրա ցուցմունք են տալիս, փորձում են մեր ընկերներին կեղծ ցուցմունքներով տանեն ձերբակալության, բայց այլևս անիմաստ է, ժողովրդի պայքարը անկասելի է, գնալու ենք մինչև վերջ և հաղթանակ։ Ասեմ, որ այսօրվանից ստեղ գործում է ամոթի պատ, բոլոր են ոստիկանները, ովքեր ապօրինի ճնշումներ, քայլեր և գործողություններ կձեռնարկեն քաղաքացիների նկատմամբ, իրենց նկարները հայտնվելու աստեղ, նաև իրենց հարազատները, ընտանիքի անդամները, հարևանները, թող տեսնեն, ովքեր են իրենք, իսկ ժողովուրդը հատ-հատ հիշելու է բոլորի դեմքերը։ Նորից եմ կրկնում, հանուն պարգևավճարի ձեր ձեռքերը մի արյունատեք և նոր քրեական գործեր մի շալակեք։ Սիրելի հայրենակիցներ, այս հենց պինդ, ամուր, վճռական, կամքով և ոգով գնալու ենք առաջ։